Հիմա բոլորը մեղադրում են Նիկոլին դավաճանության մեջ, նա միանշանակ դավաճան է, բայց ես ձեզ ես բան ասեմ, ես նաև ուզում եմ Նիկոլին դիմեմ, Նիկոլին կոչանեմ, որ Նիկոլին ինքը արդեն դիակ է, նովիչոկը նրա համար այս վերը պատրաստել է, ոնց որ նավալնու համար կամ Սկրիպալների համար, նովիչոկը, որ դրան ռուշկի վրա կսելու են, ինքը մեռնելու է, ու ինքը արդեն մեռած կլեր, կապիտուլացիայից մի երկու օրվա մեջ մեռած կլներ, իր կյանքը փրկել են արևմուտքում, Ֆրանսիան ու Ամերիկան, երբ որ ասել են այս հայտարարությունը, մենք չենք ընդունում։ Այս տիպված ռուսները որոշումը հետաձգել են նրա սպանելու, որ կարողանան Նիկոլին պահեն մինչև ցիկլը ավարտեն, այս կապիտուլացիան պաշտոնապես ընդունել տան, ու ինքը մեռած է, դրա համար միակ բանը, որ ես Նիկոլին խորհուրդ կտամ, թող էլի ճշմարտությունը ասի, ճիշտ է ինքը դավաճանություն արել, բայց թող էլի ասի, որ ռուսների հետ միասին այդ դավաճանությունը արել, թող սաղ պատմի, այդ դեպքում գուցե իր կյանքը ին անիմաստ էլի սպանել, ու ինքը պետք է դատվի դատարանում ցուցմունք տա, որովհետև այսօր ինքը շարունակում արդարացնել ռուսներին, ընդդիմությունը շարունակում արդարացնել ռուսներին, ամեն մեկը մյուսին ա մեղադրում դավաճանության մեջ, բայց եթե մենք, մեր ժողովուրդը կամ մեր քաղաքական էլիտան փորձեր մի հատ դեպքերի ընթացքը նայել, ես իրան ինչու եմ մեղադրում, որ ինքը հայ ժողովրդի շահերը ստորադասել է ու սպասարկել է ռուսական կայսրության շահերը, դա բոլորի երկրներում դա լինում է համար մեկ դավաճանական արարք, ակնհայտ, ակնհայտ դավաճանական արարքը, որովհետև գիտեք ինչ կա, կարող է զինվորական գործից ինքը չհասկանա, էլի իր գործունեությունը գնահատվի ակամա դավաճանություն, չգիտակցված, բայց կա, որ ինքը գիտակցորեն գնում է դավաճանության, այսինքն ինքը հայ զինվորների կյանքի գնով, հայ երեխեքի կյանքի գնով և տարածքների կորուստի գնով սպասարկեց ռուսական կայսրության շահերը, այս է գլխավոր դավաճանությունը, որպեսզի